Չեմ կարատան, որովհետև տված է։ Երկուսն էլ ադամանդ են։ Հավաքտում են սուպեր ադամանդ ու անպայման կլինեն։ Եվ ես մի բան ասեմ, մենք ինչ էլ տանք Աստված արդեն տվել է, շնորել է այս երեխաներին։ Ու այ ասում են մեկ-մեկ, ինչ ենք մենք ուզում, ինչ նպատակ ունենք մեր այս հաղորդումով։ Հենց այսպիսի նպատակ ունենք, որ այս երեխաները Կուլալի գյուղից, Կարմիր, Կուլալի առաջ էր, իմիկ մորանան Կուլալի, այս երեխաները այստեղ են, մենք իրեն ճամփի ծախսը միշտ կհոգանք, իրեն կգան կպարապեն և կդառնան իրոք չտեսնված երգչուհիներ։ Ուրախ եմ, ես ուզում եմ, որ մի հատ բուրըն ողջունենք այս երեխաներին, ապրեք երեխաներին։